Մայիսի առաջին տասնորյակում առանց անձրևանոցի խորհուրդ չի տրվում տնից դուրս գալ, արևիճառագայթներին պետք չէ հավատալ։ Տարվա ամենախոնավ ամսին ըստ հիդրոմետեռայության օթերևութաբանության կենտրոնի պետ Զարուհի Պետրոսյանի տեղումն առատ է լինելու։ Նրա խոսքով հատկապես առաջիկա 5 օրերին տեղումների հավանականությունը մեծ է, մարզերում դրանք կունենան տարբեր ինտենսիվություն։ Ամսի 5-ին հյուսիսային շրջաններում միայն սպասում ենք տեղումներ, Արարատյան դաշտում, Սյունիքում, Վայոցորում տեղումներ ամսի 5-ին չենք սպասում, ամսի 5-ի երեկոյան ժամերին հյուսիսային կեսում, Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Լոռիում և Տավուշում սպասում են տեղումներ, հնարավոր է ամպրոպ։ Չնայած հանրապետության մարզերում կարկուտը չի բացառվում, այդուհանդերձ օդի ջերմաստիճանը նորմային մոտ կլինի Զարուհի Պետրոսյանի ներկայացրած տվյալներով, Արարատյան դաշտում միջին ամսական ջերմությունը լինելու է 18 աստիճան, Շիրակի, Կոտայքի, Արագածոտնի, Գեղարքունիքի մարզերում ամսական միջինը կլինի 9-12 աստիճան, Լոռիում 12-13, Տավուշում 13-16, Վայոցձորում 18, իսկ Սյունիքում այն կհասնի մինչև 20-ի։ Հանրապետության միջին ջերմաստիճանի մասին խոսելով կարող ենք ասել, որ 3000 մետրից բարձր դեռևս միջին ամսական ջերմաստիճանը բացասական է։ Մասնագետի խոսքով, ինչպես յուրաքանչյուր տարի, այս անգամ ևս Արարատյան դաշտում կլիմայական ամառը ժամանակից շուտ է եկել։ Միջին օրական ջերմաստիճանը անցնում է 15 աստիճանից, համարվում է ամռան սկիզբ։ Զարուհի Պետրոսյանը վստահեցրել է, որ եղանակը գյուղատնտեսությանը վնաս չի հասցնի։ Որևէ վտանգ դա գյուղատնտեսության համար չի ներկայացնում, մանավանդ որ տեղումներ նույնպես կան։ Կարող են անձրևները մի փոքր խանգարել գյուղատնտեսական աշխատանքների իրականացմանը, սրսկում է, վար է, ցանք է եւ այլն։ Իսկ թե ինչպիսի ամառ կլինի երկրի տարածքում, Զարուհի Պետրոսյանի խոսքով, պարզ կլինի միայն մայիսի վերջին օրերին։ Լիլի Դանելյան, Արտակ Գևորգյան, Առաջին ալիք։